Բարև բոլորին, այսօր կգործենք այս տերևը, բավականին հեշտ է, գործել եմ այս թելով, համարը 52, եթե ունվորկ հետաքրքրի, և երկրորդ համարի հելունով. Հավաքում ենք 10 հողակ, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Առաջինը բաց ենք թողնում, երկրորդից գործում ենք 1 ոչ թելով սյուն, երկրորդ անցքից 1 թելով կիսած սյուն, երրորդ անցքից 1 թելով սյուն, հաջորդ անցքից ևս 1 թելով սյուն, հաջորդ անցքը թելենք վերցնում և գործում ենք սկզբում առաջին թելից, երկրորդ թելից և երրորդ. Հաջորդ անցքից գործում ենք 1 թելով սյուն, հաջորդից ևս 1 թելով սյուն, հաջորդից 1 թելով կիսած սյուն, և վերջինը ոչ թելով սյուն, 1, 2 և 3. Հիմա ետ ենք գալիս, այս առաջին օղակից նայք, գործում ենք թելով կիսած սյուն, հաջորդ անցքից 1 թելով սյուն, հաջորդից երկրորդ թելով սյունը, այստեղ պահում եք թելը, հաջորդից 1, այսպես, 2, 3, հաջորդից կրկին թելով սյուն, հաջորդից ևս 1 թելով սյուն, հաջորդը 1 կիսատ թելով կիսատյուն, այստեղ մեկ հետ շատ թողացի ես հետևի թելը, և վերջինը այստեղ 1 ոչ թելով սյուն, և ամրացնում ենք այս գագաթին, և իհարկե թելը կտրում, այդքան շատ երկար հարկով որ չի կտրել, խնայեք թելը, և այսպես ուղումներ եք անում, ընդհամեն ասը, հաջորդը սովորենք սա, եթե հարկեք ծանկանակ, այսօր այսքանը, պակա։